Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հանցավորության դեմ պայքարին ուղղված իր գործառույթների իրականացման շրջանակներում ձեռնարկված մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում բացահայտել է կազմակերպված խմբի կողմից առանց համապատասխան թույլտվության մեծ քանակությամբ դեղորայքի ապօրինի ներմուծման եւ իրացման դեպք։ Ձերք բերված նախնական տվյալների համաձայն Հայաստանի Հանրապետության մի խումբ քաղաքացիներ պարբերաբար մեկնելով Ռուսաստանի Դաշնություն, Ուկրաինա, Վրաստան, Թուրքիա, Եվրոպական տարբեր երկրներ եւ չունենալով դեղերի ներմուծման հավաստագիր ձերք են բերել մեծ քանակությամբ, ինչպես Հայաստանի Հանրապետությունում պետական գրանցում ունեցող եւ չունեցող տարբեր անվանումներով դեղեր։ Այնուհետև մաքսային հսկողությունից թաքցնելով պարբերաբար տեղափոխել եւ առանց փաստաթղթային ձևակերպման 2019 թվականի փետրվարից ապրիլ ընկած ժամանակահատվածում իրացրել են 70 միլիոն դրամ ընդհանուր արժեքով դեղորայքը, պետությանը պատճառելով առանձնապես խոշոր չափերի ավելի քան 35 միլիոն դրամ մի վնաս։ Տարբեր հասցեներում միաժամանակ կատարված խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել եւ արգրավել են շուրջ 320 անվանում 3000 տուփ դեղեր, նախնական հաշվարկով մոտ 100 000 ԱՄՆ դոլար ընդհանուր արժողությամբ։ Դրանց շրջանառության հետ հնարավոր առնչվող գումարներ մասնավորապես շուրջ 90 000 եվրո, 3.5 միլիոն դրամ եւ 1300 դոլար, ինչպես նաեւ վաճառքի վերաբերյալ գրառումներով տետրեր ու էլեկտրոնային կրիչներ, այսպես կոչված սև հաշվապահություն։ Առերևույթ հանցագործության դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով։ Կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։